Հայրենիքացյան եւ հաջողության կործանել է ինչ բարոյական իրավունքով է Մելիք Բեկյանը իր ներկայացությունը դրել եւ ուզենայի այսօրվա թեմային անդրադառնալ ազատպես զարմանալի է որ անցյալ տարի պարոն Մելիք Բեկյանը գործոմի անդամ է դարձել հետևաբար նաեւ ընտրվել է գլխավոր փակուղար եւ նախագահի տեղակալ զվարթոց ֆուտբոլային ակումբի կողմից որին այսօր դուք ֆեյք եք համարում արդյոք պարոն Մելիք Բեկյանը նույնպես ֆեյք է համարում առաջին մասին չեմ պատասխանից առաջին չեմ երկրորդ մասին ես նույնպես կգնացի եւ կոչացի ֆեյքը ձեր արտահայտումն է պարոն Բարոսյանը մեր արտահայտում չէ դու խոսակում եք պատասխանից մի ուրիշ հարցան դուք նաև աստորեն հանրապետական մարզադաշտը ողել եք որպես վերիացայի ստուպեր անդամ ինչպես կարելի է իրաջո հանրապետական ստադիոնը ինքը մտնում է վերիացայի կառույցի մեջ դա նշանակում է որ օրինակ կարգապահական կոմիտեն նույնպես համարել առանձին ստուպեր դուք դա արդեն երևում է որ շահագրգռված ձևով եք նախապատրաստում ժողովին եւ ես ասեմ զավեշտալի է որ ընդհանուր դժգոհությունը ձեր երկուսի դեմ է դուք եք կործանել հայկական ֆուտբոլը ընտրանշավի ժամանակ դեռ շատ բաներ կփարզաբանեն երկուսի կերպարն է հատկապես Մելիք Բեկյանի կերպարը վրի երես կգա նա ինչ բարոյական իրավունքով է ուզում ղեկավարել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիա Շնորհակալություն ես ձեր հայտարարությանը դիտում որպես քննություն, բայց ցանկություն չունեմ օրակարգի հարցերից դուրս ցած։ Բանը հանրապետական ստադիոնի մասին ասեք, ինչու եք նա թողել զվարթնոցը հանել, որ զվարթնոցի միջոցով նա եկել է ֆուտբոլի ֆեդերացիա։ Այսօր բանից արդեն զգացվում է անարդար ընդդրություններ։ Ձեր կարծիքն է։ Ես ասեմ, զավեշտալի է որ ձեզ նման մարդկանց է թողել, որ նախապատրաստեք ժողովը։ Անդրադարձնեմ, խնդրում եմ բանավեճի մի վերացեկել, իստեղ նախորդ նշեցի որ գնում, ես հերինակություն ունեմ, գիտեմ ինչ եմ ասում, հասկանում եք, այսպես նոր ֆուտբոլը գնալու է ավելի կործանում, բացարձակ ինչ իրավունք ունեն գլխավորել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, նրանք արդեն ղեկավարել են եւ ես մեր ժողովրդի մեջ մի բառ այի նոր ծնվել, ես եմ կորավ օրինացել բոլորը Ես շիլաշապոթը, ես բոլորը դասյան քննում եմ մյուս ներկաներին հնարավորություն տանք, որ հարցեր հնչեցնեն, եթե կան։ Հարցերի չի պատասխանելու, բայց բոլոր հնարավոր միջոցները պատասխանելու են։ Կան հարցեր։